կնոջը իր պետականակենտրոն պահվածքի համար մեր արժանապատիվ առաքինի եպիսկոպոսաց դասի ներկայացուցիչներին՝ Միքայել, Բագրատ, Մկրտիչ սրբազաններին, Արշակ սրբազանին, ում համարձակ խոսքը շատ է ցավեցրել օրվա իշխանությանը։ Պատիվ ունեմ ճանաչելու Մկրտիչ սրբազանին, հպարտանում եմ իր հետ իմ հարաբերություններով եւ վստահ եմ, որ իրենք լինելով հոգեւոր Հայաստանի առաջամարտիկները առաջնորդելու են մեր հանրությունը, նաև մեր եկեղեցին, որը մաքրվեց ամեն տեսակ, ուրեմն ինչպես Միքայել Սրբազանն էր ասել, Տիրոջ այգու չորացած շիվերից, հա, արդեն իսկ մաքրվեց։ Եւ ահա այս մարդիկ, մեր եպիսկոպոսները վեհափառի առաջնորդությամբ մեր հոգեւոր վերածննդի առաջամարտիկները լինելով բերելու են այդ հոգեւոր վերածննդին մեզ բոլորիս։ Ճիշտ է։